հպարտ մարտնչող դեբիլների մի հատ խումբ կա, երբ որ ինքը ասում է՝ ես չեմ կարող ինտերնետ մտնեմ, դա համարվում է բան, իր ամենամեծ առաքինությունը։ Ախպերս, ես չեմ կարող ինտերնետ մտնեմ։ Եվ ավելի վատ քո համար որ չես կարող, դեբիլ ես որ չես կարող ինտերնետ մտնես։ Հետո պարզվում է կարող է ինտերնետ մտնի։ Չի կարող, գիտեք ինչ անի։ Երբ որ մի բան ա պետք, ասենք մեյլ ա պետք ստուգել, չի ստուգել երբեք, այդ մեյլի պահով չի կարող ինքը ինտերնետ մտնի։ Բայց ասենք երբ որ պետք է TikTok-ը թերթել, տենց գեղեցիկ աղջիկների տկլոր բաներ նայել, լավ էլ մտնում է ինտերնետ։ Այդքանը կարող է, այդ մոտիվացիան հերիքել է դրան։ Մի եղեք այդ աստիճանի զզվելի եւ խոսացեք, բողոքեք աշխարհից, երբ որ դուք ի վիճակի չեք Google Map-ով գտնել մի հատ հասցե։ Եթե դուք այդ աստիճանի թքած ունեք ձեր առօրյա հմտության վրա, դուք որևէ մեկից բողոքելու բան չունեք։ Ոչ իշխանությունը ձեզ կփրկի, ոչ ընդդիմությունը ձեզ կփրկի, ոչ Ամերիկան ձեզ կփրկի, ոչ Աստված ձեզ կփրկի, Հիսուս Քրիստոսը, որ իջնի եւ ուզենա աղոթի, որ դուք բան անեք, Հայր Աստծուն դիմի, Սուրբ Հոգուն էլ կանչի, չգիտեմ, Մուհամեդ մարգարեն, Բուդդան, Հիսուս Քրիստոսը իրար հետ ծնկաչոք ձեզ խնդրեն, ասեն փրկվի դու, զրոյական շանս ունեք դուք փրկվելու, որովհետեւ դուք չեք ուզում վերցնեք Google Map-ը եւ մի հատ սովորեք, որ կոճակից հետո որ կոճակն է։ Մեր թաղի շունը եթե տենում է, ասենք, ցանկապատի վրով պտի թռնի, չի կարող թռնի, տակն է սկսում փորել։ Հետո տակը քարերով լցնում ենք, որ տակը բան չէր, կողքն է սկսում փորել։ Արա շունը հմտություն է ման գալիս, դուք էլ հմտություն սովորեք։